Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Պարոն Վարդանյան, երկու օր առաջ Իշխան Սաղաթելյանը Սամվել Կարապետյանի հետ կապված այդ իրադարձությունների ֆոնին ասաց, որ տարբեր քննարկումներ են գնում, նաև գործողությունների անցնելու հետ կապված։ Կարող եք որոշակի փակագծեր բացել, ինչի մասին է խոսքը, ում մասին է, ում հետ են քննարկումները, երբ կլինեն գործողություններ, թե ոչ։ Տեսեք, այսպես ձևակերպեմ։ Սամվել Կարապետյանը կալանավորված է, նրան տեղափոխել են Արմավիր քրեակատարողական հիմնարկ, գիտեք որտեղ է գտնվում։ Ենթադրում եմ, որ Արմավիր են տեղափոխել, որ հանկարծ մարդ չհավաքվի, միտինգներ, ցույցեր չլինեն, թեև այդ բանը ասում է, մենք ժողովրդավարական երկիր ենք և յուրաքանչյուր ոք ունի կարծիք արտահայտելու, հանրահավաքներ կազմակերպելու իրավունք։ Արդեն իսկ փաստաբանական խումբը աշխատում է, դուք վստահ եմ տեղյակ եք, որ նաև ամենավատ սահմանափակումներն են արել, նույնիսկ պատգամավորները իրավունք չունեն այցելելու Սամվել Կարապետյանին, միայն փաստաբանները և մերձավոր ազգականները։ Փաստաբանական խումբը այսօր աշխատում է, ես վստահ եմ, որ եթե արդեն չեն արել, կներկայացնեն միջնորդագիր վերաքննիչ դատարան։ Փաստաբանական խումբը, ես վստահ եմ, կհամալրվի և իսկապես հայ և պրոֆեսիոնալ և ոչ միայն, ենթադրում եմ, փաստաբաններ կզբաղվեն գործով, իսկ ձեր նշած խնդիրները այս օրերի ընթացքում բնականաբար կլինեն քննարկումների մեջ և շատ բան կախված է նաև իհարկե պարոն Կարապետյանի հետագա մոտեցումներից, հետագա կարծիքներից։ Այնպես որ ես նկարագրեցի, թե ինչպես ավարտվեց Սաակաշվիլու իշխանությունը, ենթադրում եմ, վստահ եմ գրեթե և ասացի, որ Սամվել Կարապետյանը ուժեղ, կամային և հայ մարդ է և որևէ նման հիստերիկ քայլերով զսպել հնարավոր չի լինելու։ Այսքանը։ Ֆակտոր։ Ինչպես։ Շատ ուրախ եմ, Մանյա ջան։ Իշխանությունը պնդում է, որ Սամվել Կարապետյանի հայտարարությունը քաղաքական գործընթացներից դուրս ինչ-որ գործողության կոչ է։ Դուք անձամբ ինչպես եք գնահատում գործարարի հայտարարության մեջ հնչած հետևյալ ձևակերպումը, որ եթե քաղաքական գործիչները չկարողանան, իրենք իրենց ձևով կմասնակցեն։ Եւ մեկ հարց է, դուք 2018 թվականին միակ պատգամավորն էիք, որ դեմ գնացիք ձեր քաղաքական ուժին եւ Նիկոլ Փաշինյանի վարչապետի թեկնածությանը կողմ ձայն չտվեցիք, բայց երկու օր առաջ, երբ որ իմպիչմենտի գործընթաց էր արդեն սկսվել եւ Ազգային ժողովում հանդիպում ունեցաք «Արթուն ենք» շարժման հետ, դուք չստորագրեցիք իմպիչմենտի այդ հայտարարության տակ։ Սա ինչպես է մեկնաբանում։ Սիրով, երկու շատ իրարից շատ մոտ հարցեր։ Սամվել Կարապետյանի հայտարարությունը բնականաբար վերաբերում էր եկեղեցուն աջակցելուն, եկեղեցուն պաշտպանելուն, եւ միայն հիվանդ մարդը դրա տակ կտեսնի իշխանության բռնի զավթման կոչ, ինչպես որակել են քննիչները եւ դատարանը։ Որևէ անձ, որը կանգնած է հայ եկեղեցու կողքին եւ այն ստորությունը, որ սրանք անում են հայ առաքելական եկեղեցու հանդեպ, բնականաբար սրանց կողմից ընդունվելու է սվիններով, իսկ հայ եկեղեցու հանդեպ սրանց արշավանքը բնականաբար հասարակությունը պառակտելու, հասարակություն հիմքերը, հոգևոր հիմքերը նաև խարխլելու եւ ադրբեջանա-թուրքական նախապայմանները կատարելու հետևանք են։ Ես քիչ առաջ գալիս էի, լսում էի, ներեցեք, Իրենց ձևով մասնակցությունը ինչպես ինքը ինչպես է մինչև հիմա պաշտպանել հայ առաքելական եկեղեցուն։ Ինչպես է պաշտպանել։ Իբրև հայ մարդ, դուք այսօր ինչ կարծիքի եք այս եկեղեցու դեմ արշավանքի մասին։ Նույնը ես, նույնը առավել ևս Սամվել Կարապետյանը։ Եվ ես գալիս լսում էի, որ սահմանադրությունը, սահմանադրական կարգը եւ այլը, եւ այլը։ Հարգելի լրագրողներ, սահմանադրությունը այնքան, որ սրանք են ոտնատակ արել։ Հիմա տեսեք, հայ-թուրքական հարաբերություններ։ Կա 2010 թվականի սահմանադրական դատարանի որոշումը հայ-թուրքական հարաբերությունների հանդեպ վերաբերյալ։ Մի հատ վերցրեք, նորից կարդացեք եւ տեսեք այսօրվա իր կամ քիչ հետո ներկայությունը կամ դրանից առաջ ներկայությունը Թուրքիայի ղեկավարի առաջ։ Սահմանադրության, սահմանադրական դատարանի որոշման բացահայտ ոտնահարում։ Հիմա սրանք խոսում են սահմանադրությունից, աբսուրդ է, չէ՞։ Գալով իմպիչմենտին։ Հարգելի լրագրողներ, դուք իմ մոտեցումը հստակ գիտեք, մեր խմբակցության մոտեցումը գիտեք, մեր ստորագրությունները տեսել եք։ Արթուն ենք շարժման հետ հանդիպում մի քիչ շատ մեծ եք ասում։ Գիտեք, ես այդ թեման փակել եմ նաև այդ տղայի այցելության ընթացքում։ Գիտեք, էլի իմաստուն խոսք կա, չէ՞։ Հանգուցյալի մասին կամ լավը կամ ոչինչ։ Նույնը կարելի է ասել մահամերձի մասին։ Եթե իհարկե առաջիկա օրերին ես այսօր մի բան տեսա, վերնագիր, չգիտեմ, գուցե վերնագիրը չէր արտահայտում, որ Հովիկ Աղազարյանը, նախկին ԿՊ-ական, ասում է. մենք կմիանանք Պատիվ ունեմին, եթե փոխվարչապետերի պաշտոնները մեզ տան, ինչ որ նման կարդաց, հետաքրքիր փաստորեն քննարկումներ են գնում պաշտոնների բաժանման մասին։ Ինձ համար այդ թեման ավարտված է, այդ թեման, կրկնում եմ, խմբակցությունը ասել է, ստորագրությունները դրված են, եթե կլինի պրոցես, իրական պրոցես, որ մենք տեղյակ կլինենք, ստորագրությունները դրված են։ Հաջորդ հարցը։ Իհարկե 28 ստորագրություն դուք չեք տեսել։ Դուք տեսել եք 6 ստորագրություն և տեսել եք 28 ստորագրություն։